чем говорим? Во Русастану мердаш написано. Русастану Степана Кертум и не сунаканерин. Анкероджес хором мотоциклетов русеры танков к целен так. Каперуней, в замана ке сера хостере чикарел михиш дежвар ир чейн карум, асен патверо бану. Это ур артен чана пара бацвец. Геташейн, Верешен, Боздук, Эркеш, это сам Шаумяни Гюверу, Руслер Казмакету, Талисиранс. Амен разма, амен техника игра, размаган техника игра. Если мека че Эрку Ату, Эрку Шемя Турка, меча не стал. Ну и не лесу. Все в личе. Турки рекели на стер, Руслер Мерьераш Хавор. Иски Ираш Хавор, если линча не шанаку, դու ես ինձ երաշխավոր։ Ասել եմ, թե հան էին հա թուրքերին այդ դեպքում։ Դու ռուսը հանի, բայց երաշխավորել ես ինձ, երաշխավոր ես կանգնել ինձ։ Պատկերացրու դու ինձ երաշխավորում ես, բայց միջևս չես երաշխավորում։ Այսինքն վստահությունը քո նկատմամբ թուլանում է, ինձ վստահությունը քո նկատմամբ։ Նույնն էլ եղավ պատերազմի ժամանակ։ Նույնն էլ պատերազմի ժամանակ ինչ, եթե երաշխավորներ հոպը խնածախի հոպին խփեցին, ղափանի հոպին խփեցին, բա Հայաստան էր, հա, էդ էլ Հայաստան էր, Ղարաբաղ չէր, ռուսը չէր տենում, որ իր երաշխավորին է խփում։ Կամ այսօր երաշխում ռուսը չի տենում, որ մեր զինվորին խփում է։ Գեղարքունիքում չի տենում, Վարդենիսում չի տենում, որ մեր երեխաների խփում է։ Ռուսը չի տենում, եթե չի տենում, համեցեք, ես ռուսերան չգիտեմ, բայց եկ կարամ հայերեն մի թուղթ գրեմ, ուղարկեմ այդ ռուսին, ասեմ, ռուս ցավը տանեմ, ինձ խփում է։ Եթե ես ու դու մի բան գիտեի, իրանք աշխարից են տեղյակ, փոքր հանրապետությունից ինչի՞ չեն տեղյակ, ավելի մեծ բաներից են տեղյակ, ասեմ իմ ասում, Լավրովյան պլան, տալիս է և ասում է, այս պլանը գրված է եղել, Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ գրված է եղել, մարդիկ հրաժարվեցին հերթով, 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 դե մեկի վրա պտի կապեին, ես էլ չալով վերցրեց եկավ իրա վզին փաթաթուց։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։